Fortuna եթերում լրատվության ժամ է, դուք դիտում եք մոլորակը գլխավոր թողարկմամբ, բարև ձեզ։ Եվ այսպես այսօր Լոռու մարզկենտրոնում Լոռու մարզպետարանի նախաձեռնությամբ մեծ շուկով նշվել է բուժաշխատողի օրը։ Ներկային եղել առողջապահության նախարար Լևոն Ալթունյանը, Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանը վերջիններս պարգևների են արժանացրել մի շարք բուժաշխատողների, այդ թվում վաստակած հանգստի անցած։ Առողջապահության նախարարի կողմից պատվոգրի է արժանացել Լոռու մարզպետարանի առողջապահության և սոցիալական ապահովության վարչության պետ Սամվել Լամբարյանը երկարամյա և անբասիր աշխատանքի համար։ Նշենք, որ լրանում է 10 տարին, որ Լամբարյանը զբաղեցնում է ոլորտի գլխավոր պատասխանատուի պաշտոնը։ Ելին եմ համարում բոլորիս անունից շնորհակալական խոսք ուղղել Հանրապետության նախագահին և վարչապետին, առողջապահության նախարարության, տարբեր միջազգային բարեգործական կազմակերպություններին, բոլոր այն անձանց և կազմակերպություններին, որոնք օժանդակել և մասնակցել են Լոռու առողջապահության զարգացման և բարենորոգումներին։ Հարգելի բարեկամներ, Լոռու մարզի առողջապահության ոլորտի զարգացումը շարունակական բնույթ է կրում և մոտ ապագայում մենք ձեզ հետ նոր բարեփոխումների և զարգացումների ականատեսը կլինենք։ Ես այսօր այստեղ ձեզ հետ եմ մի նպատակով, ձեզ բոլորիդ ասեմ, որ մենք միշտ հիշում ենք ձեզ, մենք աշխատում ենք ձեզ համար, առավելևս իմ բակառավարությունը աշխատում է ձեզ համար, որպեսզի 3 միլիոն Հայաստանի բնակիչներ հաստատ իմանան, որ բժիշկները նրանց օգնում են, բժիշկները կուշտ են, բժիշկները երջանիկ են և ունեն ամեն ինչ, որպեսզի 3 միլիոն բնակչություն ապրի պատշաճ և վայելուչ կյանքով։ Անայիտ Հայթայան, հավիրում ենք մեմ արդակ դիգին, Անայիտ Հայթայան։ Մարզպետարանի նախաձեռնությամբ տեղի ունեցած միջոցառման բոլոր մանրամասները կներկայացվեն մեր առաջիկա թողարկումներում, հիմա տեղափոխվենք Ստեփան Ավան, որտեղ ևս նշել են բուժաշխատողի օրը։ Մարզպետի կողմից պարգևատրվել են քաղաքում գործունեություն ծավալող 3 բուժաշխատողներ։ Մանրամասները տեսանյութում։ Շնորհակալ բուժաշխատողի մասնագիտական տոնը։ Ստեփան Ավանի Անդրանիկ Մարգարյանի անվան մշակույթի պալատում բուժաշխատողի մասնագիտական օրվան նախորեին իսկական տոն նվիրվեց համակարգի աշխատագիտներին։ Միջոցառման ողջ ընթացքում ներկայացվեց պատմական ակնարկ, անդրադարձ կատարվեց քաղաքի հին և նոր անվանի բուժաշխատողներին։ Միջոցառումն ուղեկցվում էր մշակութային համարներով մոտ 2 ժամ բուռն ծափահարություններին հաջորդող ելույթները համեմված էին նաև օրվա հերոսների մասին տեսանյութերով։ Միջոցառմանը ներկային և Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանի շնորհավորանքներն էին բերել փոխ մարզպետ Տիգրան Բադոյանը, առողջապահության և սոցիալական ապահովության վարչության պետ Սամվել Լամբարյանը, Ստեփան Ավանի և Տաշիրի քաղաքապետերը, մեծ թվով բուժաշխատողներ։ Մարզպետի տեղակալ Բադոյանը մարզպետի շնորհակալագրերով պարգևատրեց Ստեփան Ավանում հայտնի բուժաշխատողներ Արարատ Կարապետյանին, Իվետա Պետրոսյանին և Այդա Մանուկյանին։ Սրտան շնորհավորում եմ ձեզ մասնագիտական տոնի բուժաշխատողի օրվա առիթով և ցանկանում եմ ձեզ ամենայն հաջողություններ և անձնական կյանքում և ձեր բարդ և պատասխանատու աշխատանքում։
Լոռու մարզպետարանի ներկայացուցչի ելույթից հետո հնչեց Ստեփանավանի քաղաքապետ Միքայել Ղարակեշիշյանի շնորհավորական ուղերձը, որում քաղաքապետը անդրադարձել է ինչպես այսօր աշխատող բուժաշխատողներին, այնպես էլ վաստակած հանգստի անցած համակարգի անվանի նվիրյալներին շնորհակալություն հայտնել և մաղթել առողջություն։ Հագեցած միջոցառման ընթացքում արդեն բուժաշխատողների կողմից անակնկալ էր պատրաստվել նաև Մշակույթի պալատի տնօրեն Անուշ Ղարակեշիշյանի համար։ Նրան միջոցառումը համայնքապետարանի հետ բարձր մակարդակով կազմակերպելու և անցկացնելու համար բժիշկները ծաղիկներ նվիրեցին։ И после у вас всегда будут такие удачные праздники, что все сияли потом после этого концерта. Спасибо вам. Միջոցառման ավարտին հայտարարվեց, որ Մշակույթի պալատը հենց բուժաշխատողի օրը կհյուրընկալի Թբիլիսիի Պետրոս Ադամյանի անվան հայկական թատրոնի ներկայացուցիչներին։ Քաղաքապետի որոշմամբ տոմսերը հատկացվել են առողջապահության ոլորտի ներկայացուցիչներին։ Իրադարձությունները այսքանով էլ չեն ավարտվում, արդեն հուլիսի 21-ի առավոտյան քաղաքապետի շնորհավորանքն ու խորհրդանշական անակնկալը հասավ նաև քաղաքի պոլիկլինիկա և բժշկական կենտրոն։ Շարունակում ենք այլ թեմաներ, կրկին տեղական մակարդակում կոալիցիա կազմած 3 քաղաքական ուժերի բացակայության պայմաններում Վանաձորի քաղաքապետարանում տեղի է ունեցել ավականու նիստ։ Սա այս նստաշրջանի վերջին նիստն էր, օրակարգում 17 հարց է եղել, այդ թվում նախադպրոցական ուսումնական հաստատությունները, մանկապարտեզներ վերանվանվելու վերաբերյալ, որն է այս և օրակարգի այլ հարցերի նպատակը և ինչպես է քվեարկել ավականին, ներկայացնում է Հերմինե Յավրյանը։ Մինչ Վանաձորի ավականու հունիսի 21-ին իսկ օրակարգին անցնելը քաղաքապետ Մամիկոն Ասլանյանը շնորհավորեց բուժաշխատողի օրվա կապակցությամբ։ Արդյոք համայնքապետարանը կատարել է ասֆալտապատման և փոսալցման աշխատանքները իրականացնող ձեռնարկության հանդեպ ֆինանսական պարտավորությունները, հարց հնչեց Արմեն Մատինյանի կողմից։ Դրական պատասխան ստանալուց հետո առաջարկ եղավ սահմանել նոր օգումների ժամանակացույց և հասարակությանը իրազեկել այդ մասին։ Մամիկոն Ասլանյանն ի պատասխան նշեց, որ կապված 300 միլիոն դրամ հատկացումների տեղաբաշխման հետ իրականացվում է փոսալցման և հիմնանորոգման ենթակա փողոցների տարբերակում և պայմանագրային փոփոխություններ։ Աշխատանքների բաշխման ծավալաթերթի պատրաստ լինելուն պես այն կներկայացվի հանրությանը։ Կայանե Քալանթարյանն էլ առաջարկեց ավականի համայնքապետարան սպասարկող կազմակերպություն երակողմ հանդիպում կազմակերպել աղբահանության և սանմակրման գործընթացը պատշաճ կերպով վերահսկելու համար։ Վանաձորի ավականու հերթական նիստին ևս ներկային հանրապետական և դաշնակցական խմբակցությունների 15 ներկայացուցիչները, օրակարգում ներառված էր 17 հարց։ Առաջին զեկուցողը ներկայացրեց նախադպրոցական ուսումնական հաստատությունների 2016 թվականին ավականու հաստատած կանոնադրությունը ուժը կորցրած ճանաչելու և նոր խմբագրությամբ կրթության և գիտության նախարարության օրինակելի ձևին համապատասխան հաստատելու մասին նախագիծը։ Օրակարգի հաջորդ հարցով հաստատվեցին 2016 թվականի գույքագրման փաստաթղթերը հաստատ համաձայն, որի համայնքապետարանի սեփականությունը հանդիսանում 5,011,922,500 դրամ արժողությամբ գույք, 15 միլիոն պաշար և այլն։ Համայնքի ղեկավարի խոսքով սրանք ուրճացված թվեր են և ունեն վերագնահատման կարիք, ինչ վերաբերում է դուրս գրված մոտ 10 միլիոն դրամ արժողությամբ ակտիվներին, նախորդ և ներկայիս գումարման ավականու անդամները բարձրացրին երաժշտական գործիքների և կերպարվեստի թանգարանից նախնին վերադասմարմնին ցուցադրության նպատակով հանձնված, բայց ետ չստացած 106 արվեստի գործերի մասին, որոնց տեղը ներկայումս հայտնի չէ։ Սակայն ստացվում է, որ համայնքապետարանն այս դեպքում փաստն արձանագրելուց բացի այլ բան չի կարողանել։ Օրակարգային 5-րդ հարցով ավականին հաստատեց Երկի թատրոնի և Նեցու քաղաքի աշխատակիցների դրույքաչափերը, համաձայն որի 9.5 դրույքաչափն իջեցվեց 5 դրույքի։ Զեկուցողի խոսքով աշխատանքի որակն այս կերպ չի տուժի, սակայն համայնքը ամսական կտնտեսի 332,000, իսկ տարեկան մոտ 4 միլիոն դրամ գումար։ Ինչ վերաբերում է կանաչապատող Նեցու քաշմանդամների զարգացման հոակին, ապա ավելացվեց աշխատանքային խմբի ղեկավարի մեկ հաստիկ։
Մեկ այլ հարցով որոշվեց Վանաձորի առաջին, երկրորդ մշակույթի տներն ու Կուսան Զաքարյանի անվան մշակույթի տուն հոակները վերակազմակերպել Վանաձոր համայնքի մշակութային համալիր, համայնքային ոչառևտրային կազմակերպության կազմում և հաստատել դրա կանոնադրությունը։ Աշխատակազմի հաստիքներում և շենքային պայմաններում փոփոխություններ չեն լինի, միայն հաստատությունները կղեկավարվեն մեկ տնօրինության կողմից։ Համայնքի ղեկավարի խոսքով այս քայլն արվում է տնտեսական քաղաքականությունից ելնելով միջոցների ճիշտ տեղաբաշխում իրականացնելու նպատակով։ Վարչական տարածքների գրանցման և ոտարման դատական մեկ գործընթացում ավականու ժահերը ներկայացնելու համար լիազորվեց Սոխակ Մելքոնյանը։ Օրակարգի 9-րդ հարցով փոփոխությունները իրականացվեցին Վանաձոր համայնքի ավականու 2013 թվականի հոկտեմբերի 9-ի Վանաձորի համայնքի ղեկավարինից Վանաձորի քաղաքային համայնքի տարածքում հասարակական կարգով գործող խորհրդակցական մարմինների քանակի անվանումների ձևավորման և գործունեության կարգի մեջ։ Հաջորդիվ համաձայնություն տրվեց Վանաձոր համայնքի վարչական տարածքում գտնվող համայնքի սեփականություն հանդիսացող հողամասերի աջորդային և կրկնաջորդային վաճառքի նվազագույն մեկնարկային գներին։ Որոշում կայացվեց հողամասերը կառուցապատման իրավունքով տրամադրելու մրցույթ անցկացնելու, մասնավորապես Գրիգոր Լուսավորիչ 43.1 և Տիգրան Մեծի 11 շենքի հարակից Մայթում Կանգարի և Տաղավարի կառուցման մասին։ Խոսվեց քաղաքի տեսքը փչացնող և չօգտագործվող կրպակների օտարման հնարավորության մասին։ Հաստատվեց համայնքի հողային հաշվեկշիռը, որոշվեց Լոռի ջրմուխ գոյուղի ընկերությունը տրամադրել ջրային տնտեսության իրենց կառույցի տարածքը։ Բուրըն քննարկման առիթ դարձավ հերթական անգամ ավականու նիստում արծարծվող մշակույթի նախարարության հատուկ կարիքներով երեխաների ստեղծագործական կենտրոնին 24 քառակուսի մետր տարածքի անհատույց տրամադրման պայմանագիրը 3 տարի ժամկետով երկարաձգման հարցը։ Ավականու անդամների կողմից առաջարկ հնչեց հետադարձ կապի մեխանիզմների ստեղծման և պայմանագրում հաշվետվողականության մասին կետերի ներառման վերաբերյալ։ Հատկապես իրենք մտավոր խնդիրներ ունեցող Երևանի քաղաքի դերերից կտարածվեն։ Ուզում եմ հաճախորդ չէ։ Ինչի՞ դուք դարձալիս եք, որ անգամ չգիտեք գործելու։ Ֆիլիաս արտադրությունը իրականացնում են ներկայացնում, հա, հաստատ նշվում է, որ ձևակերպումը նաև մեծ ներկայացել հաշվերին։ Բայց ես ցանկ եմ ներառակի ղեկավարի դրանք կառավարման գործունեությունների շրջանակը մեր աջակցությունն ենք մատուցում այդ բոլոր առողջության, ես հասկանում իմ ասելը հեսա կարող եմ հասկանալ, որ մենք իրենք լավ գործենք, բացի այն, որ մենք անհատույց տարածք ենք տալիս, կարող ամբողջ բարոկար ընդհանուր աջակցություն ուսաբերել, շատ լավ, բայց եթե ինքը իր վերադասի հաշվեց, դա հարցը տալիս ենք մենք մեր համայնքով այս գործունեությունը ծավալելու համայնքի սեփականությունը հասած տարածք, արա Իվերջո 13 կողմ երկու ձեռն պահծայներով նախագիծը հաստատվեց։ Բյուջեի փոփոխությունների նախագիծն էլ իրենից ներկայացնում էր գերմանական համագործակցության GIZ ընկերության հետ համատեղ ծրագրով քաղաքապետարանի առաջին հարկում քաղաքացիների սպասարկման համալիր կենտրոնի ստեղծման համար ներդրվող 9,555,552 դրամի մուտքն ու քաղաքապետարանի կողմից ներդրվող 2,370,000 դրամի ելքը։ Օրակարգի վերջում համայնքի ղեկավարը նշեց, որ այս նստաշրջանում ավականու նիստեր չեն լինի։ Հաջորդ նիստը նախատեսվում է սեպտեմբերի 19-ին։ Հրատապարծերի դեպքում կհրավիրվի արտահերթ նիստ։ Հերմինե Յավրյան, Արայն Ավաքյան, Մոլորակ։ Օրվա մշակութային լուրը Տիգրան Չուխաջանյան անվան երաշտական դպրոցում տեղի է ունեցել 2016-17 ուսումնական տարվա հաշվետու համերգ 60-20 հանդիսատեսին է ներկայացել այն ամենով, ինչ յուրացրել է մեկ տարվա ընթացքում։ Գոհար Մովսիսյանն է պատմում։ Վանաձորի Տիգրան Չուխաջանի անվան երաժշտական դպրոցը կրկին մարդաշատ էր։ Դպրոցի սաների համար պատիվ է հանդես գալ այսպես կոչված տարեկան հաշվետվությամբ, քանի որ հաշվետու համերգին մասնակցում են լավագույն արդյունքներ ցուցաբերած սաները։ Համերգին ելույթ ունեցան դաշնամուրային, լարային, փողային, ինչպես նաև ժող նվագարանների բաժիններից, մասնակցեցին մոտ 6 տասնյակ սաներ, ներառյալ երգչախումբն ու լարային նվագախումբը։ Ունենք գործիքներ, որ երևի թե ուրիշտեղ չկան, քթառ, քամանչա, ութ,
ժողովրդիկների մեջ են դրանք ընդգրկված, անց են կացնում տարբեր տիպի համերգներ, ընդդեղից ընտրում ենք արդեն տարեվերջյան այս համերգի համար լավագույն երեխաների կատարումն այսօր։ Երեխաներն են մեծ հաճույքով մասնակցում եւ բոլորն էլ ուզում են մասնակցեն համերգներին, որ ցույց տան իրենց հնարավորությունները։ Համերգային ծրագրում ընդգրկված էր 22 կատարում, ինչպես անհատների, այնպես էլ համույթների ներկայացմամբ։ Նմանատիպ համերգների նպատակն է ոչ միայն ներկայացնել սաների ձեռքբերումները, այլև վերջիններիս մոտ ձևավորել գեղագիտական ճաշակ և, որ ամենակարևորն է, ավելիին հասնելու ձգտում զարգացնել սաների մոտ։ Տալիս է ստիմուլ հետագայում աշխատելու համար, ձգտելու համար, երեխաները ձգտում են էլ ավելի բարձր բարձունքների։ Այսօր երկու աշակերտ ունենք նվագող, որ այս տարի Գառնանը Երևանում Art Music հանրապետական մրցույթում երրորդ կարգի մրցանակի են արժանացել։ Միջոցառման ավարտին երաժշտական դպրոցի տնօրինության կողմից խրախուսվեցին տարբեր մրցույթներում աչքի ընկած սաները։ Գոհար Մովսիսյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Պարկյաններ անց սպասվող եղանակի մասին տեղեկություններ կներկայացնի Անի Մարուկյանը, իսկ ես ձեզ այսքանով հրաժեշտ եմ տալիս և մաղթում օրվա հաճելի շարունակություն։ Բարև ձեզ, եղանակի տեսության աջակիցներն են Plasma Electronics խանութ սրահը, Հայաստանի ազգային ագրարային համալսարանի Վանաձորի մասնաճյուղը և Eva Dent ստոմատոլոգիական կլինիկան։ Իսկ այժմ եղանակի մասին։ Հանրապետության տարածքում հունիսի 22-ին ժամանակաժամանակ շրջանների զգալի մասում, 23-ից 26-ը երեկոյան ժամերին հիմնականում հյուսիսային շրջաններում սպասվում է անձրև եւ ամպրոպ։ Ամպրոպի ժամանակ քամուշ գնացում 20-ից 25 մետր վարկյան արագությամբ, առանձին վայրերում հնարավոր է նաեւ կաշկուտ։ Քամին հարավարևմտյանը 3-ից 8 մետր վարկյան արագությամբ։ Օդի ջերմաստիճանը 22-ին կնվազի 5-ից 6 աստիճանով, այնուհետև նույնքան կբարձրանա։ Այժմ ջերմաստիճանն ըստ քաղաքների Տաշիրում սպասվում է 11-ից 16 աստիճան տաքություն, ժամանակաժամանակ սպասվում է անձրև և ամպրոպ։ Ալավերդիում կդիտվի 14, ցերեկը կբարձրանա մինչև 20 աստիճան։ Սպիտակում սպասվում է 13, ցերեկը մինչև 17 աստիճան տաքություն, ժամանակաժամանակ հնարավոր է անձրև և ամպրոպ, մեծ է նաև կաշկուտի հավանականությունը։ Ստեփանավանում սպասվում է 14, ցերեկը կբարձրանա մինչև 17 աստիճան տաքություն, ժամանակաժամանակ սպասվում է անձրև և ամպրոպ։ Վանաձորում սպասվում է գիշերը 16, ցերեկը մինչև 21 աստիճան տաքություն, սպասվում է անձրև և ամպրոպ։ Երևանում 17-ից 26 աստիճան տաքություն է, առանձին հատվածներում հնարավոր է կարճատև անձրև և ամպրոպ, ամպրոպի ժամանակ համուշ գնացում 17-ից 20 մետր վարկյան արագությամբ։ Այսօրվա համար այսքանը, ցտեսություն։